Չունեմ հարազատ։ Փետո շատ էր խփում։ Պապի։ Հա, ես էլ ապատկով խփի բերին փախած։ Դուց հետո ատնաշենի չի ելել։ Հայրս դատված ա եղել։ Ուհ։ Միջև է սպա, սպանություն։ Սկզբից տարան մանկատուն, հետո մանկատնից տեղափոխեցին գիշերօթիկ, ոստիկանությունը։ Դու գիշերօթիկից փախա։ Բռնության ենթարկվել, այն ամեն ինչ արել ա, փախել ա, երեխայա ծեծել, իրան են ծեծել շատ, այդ իրա վատ պահվածքի համար, գողություն արել շատ։ Նրա վրա հենց նոր խորացել է։ Լավ է, արի խորացել էի, հա, ես քո թայը չեմ, թող խոսամ, եղավ։ Չեմ հասկանում բարերի քեզ։ Խոսիր դու քո։ Հասուն կապեր, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։